Grazie, Juan Baba Janani Khosapov. Պարոն վարչապետ, Բարսյաս դիճան նախկին մի շարք պաշտոնյաներ, պատգամավորներ, որոնք համատեղությամբ նաև ոլիգարխներ էին նախորդ իշխանության շրջանում, մեր ժամանակներում, Նոր Հայաստանում, անարգել շարունակում են իրենց գործնեությունը. Նրանցից ոմանք ինչ-որ տարբեր ժամանակահատվածներում կանչվել են կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում, կանչվել են ազգային անվտանգության ծառայություն, և ինչ-որ հաշվարկների արդյունքում ինչ-որ գումարներ են պետությանը վերադարձրել կամ նվիրաբերել, ես չգիտեմ ինչպես են ձևակերպվել այդ գործընթացները, հետաքրքիր է իմանալ, որքան գումարով է վերջանում նրանց պատասխանատվության հարցը, դա միանվագ գումար է, թե ոչ, թե յուրաքանչյուրի մասով առանձին որոշում է կայացվում, և ուզում եմ հասկանալ, այս մարդկանց, մենք հասկանում ենք, որ այս մարդկանց ապօրինի ճանապարհով կուտակած կապիտալը, ունեցվածքը հնարավոր է դարձել մեծամասամբ հենց այդ հովանավորչության արդյունքում։ Եվ այսօր նրանցից շատերը այդ ապօրինի ճանապարհով կուտակած կապիտալի պատճառով տնտեսության մեջ շարունակում են գերակա դիրք պահպանել։ Ընդհանրապես որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում նախկինում հանցագործություններ գործած, ապօրինություններ իրականացրած պաշտոնյաների պատասխանատվության հարցը, կարող ենք արձանագրել, որ միայն գումարների վերադարձը բավարար է, որ այդ շրջանակի ներկայացուցիչներին պատասխանատվությունից ազատված համարենք։ Գիտեք, սահմանը օրենքն է, օրենքները ընդունում եք դուք, ազգային ժողովը, և այն օրենքները, որոնք կընդունվեն այդ կապակցությամբ առաջիկայում, դրանք էլ կդառնան սահմանը։ Ես ինչ նկատի ունեմ, որ մենք ունենք պայմանավորվածություն, որ օրինակ անցումային արդարադատության թեմայով պետք է զբաղվի ազգային ժողովը։ Եվ ազգային ժողովը պետք է որոշի այդ սահմանը, թե որն այդ սահմանը, և ես ձեզ քո չեմ անում, նաև ձեզ, նաև Լուսավոր Հայաստան խմբակցությանը, Բարգավաճ Հայաստան խմբակցությանը, իմ քայլը խմբակցությանը, ազգային ժողովի նախագահին քո չեմ անում, որ այդ թեմայով աշխատանքները ակտիվացնեն։ Եվ դուք ինքներդ պետք է գծեք այդ սահմանը, թե ինչպես է ձևակերպվում և ոնց է դա տեղի ունենում։ Բայց ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասել։ Ուրեմն ոչ մի միջազգային հանդիպում, իհարկե ես պատահության, որ թեմայի հետ կարող է առնչություն ունենալ, չի անցնում, որտեղ ես չեմ բարձրացնում գողացված միջոցների վերադարձի հետ կապված թեման, որը միջազգայինորեն հայտնի է որպես stolen assets recovery, որովհետև մենք գիտենք, չէ, որ այդ գողացված միջոցների մի մասը կամ մեծ մասը Հայաստանի Հանրապետությունում չի։ Եթե հլը բախտը, պատահականը շատ տեղերում կա, որ մենք միջոցներ ենք գտել Հայաստանում, դա պատահական ենք գտել, որովհետև իրականում բանկային համակարգ ենք համ բարդ բանը, ձեզ չթվա թե կառավարությունը հիմա ամբողջ ինֆորմացիային տիրապետում է, դրա համար աշխատանք է պետք, և մենք միջազգային կազմակերպությունների, այդ թվում Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության, եվրոպական կառավարությունների հետ փորձում ենք համագործակցության ուղիներ գտնել, որպեսզի նրանք Հայաստանից գողացված միջոցների վերադարձի համար մեզ հետ համագործակցեն և մեզ աջակցեն այդ թեմայով, քաղաքական մակարդակով կա պատրաստակամություն, բայց գործնականում դա բավականին բարդ խնդիր է, և այդ բարդ խնդրի լուծման հետ իսկապես իրար հետ պետք է աշխատենք, որովհետև այդ ընթացքում բազմաթիվ, տեսեք օրինակ, վանը, առանց մեղադրական դատավճրի գույքի բռնագանձման հետ կապված թեմա։ Մի հատ տեսեք հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ոնց են աղմուկ բարձրացնում, չէ, բայց չեն ասում, որ դեռ իրենց իշխանության ժամանակ դա մանիվալի շրջանակներում Հայաստանի ստանձնած պարտավորություն է, կոռուպցիայի դեմ պայքարի, որը իրենք հետևականորեն չեն կարը, հիմա մենք ասենք, մենք պատրաստ ենք դա անել, բայց նաև այս սրան զուգահեռ կարող են լեգիտիմ մտահոգություններ բարձրանալ։ Ես էլ եմ ասում, ժողովրդավարությունը և օրենքի գերակայությունը, թափանցիկությունը մեզ համար այնքան բարձր արժեք է, որ որևէ մեկը հույս չունենա, մենք այդ գծից մի միլիմետր չենք նահանջելու։
Եվ դրա համար մենք ուզում ենք այդ բոլոր տեսեք, ասում եք իշխանության սուպեր վարչապետ համակարգը, չէ՞։ Այդ ուզում ենք պատվիրակեն խորհրդարանին, որ խորհրդարանում դա քննարկվի եւ մեխանիզմները հնարավորինս լայն համաձայնությամբ ձևակերպեն, որ չստացվի, որ սուպեր վարչապետը իրեն հարմար մեխանիզմ է ստեղծում, որ ում ուզենա գույքը խլի, ում չուզենա չխլի, ում եւ այլն եւ այլն։ Այնպես որ այդ սահմանը պետքա գծվի այս դահլիճում։ Արձագանքի համար խնդրեմ պարոն Բաբաջանյան։ Իհարկե շատ լավ է, որ պատվիրակում եք ազգային ժողովին անցումային արդարադատության մասին լսումներ անել եւ այլն, բայց հենց սուպեր վարչապետության պատճառով է նաեւ, որ մարդիկ գումարներ են վերադարձրել ազգային անվտանգության ծառայության ինչ-որ հաշվարկների արդյունքում, եւ դա ինչ-որ իմաստով նաեւ մեր վերահսկողությունից դուրս է։ Մենք օրինակ հարցեր չենք կարողացել բարձրացնել այս ընթացքում եւ չենք կարողանում հասկանալ նաև այդ կառուցվածքը, այդ հարցերի շրջանակը, որոնք որ այս մարդկանց բերում են ազգային անվտանգության ծառայություն, և դուք հիմա փաստորեն նաև վերահաստատում եք, որ այդ գումարները ոչ մի կապ չունեն պատասխանատվության հետ եւ կարող է անցումային արդարադատությունով ինչ որ քայլերի շրջանակ որոշվել եւ նրանք նոր պարտավորություններ ունենան երկրի առջեւ։ Նոր պարտավորություն ասելը չգիտեմ ինչ նկատի ունեք, բայց այո, ընդհանուր առմամբ այո։ Եթե ոչ մեկ չի խոսի, իսկ ով է ասել ազգային անվտանգության ծառայություն մարդկանց վերում են քրեական գործերը, վարույթները, ուրիշ բան չի բերում, այսինքն մենք ոչ մեկին բան չենք անում, գլխին ատրճանակ չենք պահում, ասում եք ազգային անվտանգության ծառայություն։ Եվ այդ ընթացքում լինում են գումարներ, որոնք մարդիկ պատրաստակամություն են հայտնում, որ իրենք ծառայեցնեն ինչ-որ նպատակի, և լինում են հրատապ, օրինակ անվտանգության ոլորտի ծախսեր, որ մենք ասում ենք շատ լավ, մարդ պատրաստակամություն է հայտնել տալ, հիմա մենք այդքան գումարի անհրաժեշտություն ունենք, որ մեր երկրի համար ինչ-որ բան ձեռք բերենք, որը հետո երբ որ խորհրդարանը հարցնի, լավ կլինի դռնփակ ռեժիմում, թե ինչի համար եք ծախսել այդ գումարը, մենք էլ ուղիղ ասենք, բերենք թուղթնել դնենք տակը, ասենք, այ այս մեխանիզմով էս ինչի համար ծախսել են։ Բայց դա ընդհանուր օրակարգի հետ ոչ մի կապ չունի, ոչ մեկ ոչ մեկին ինդուլգենցիա չի տալիս, բայց էլի ուզում եմ նշել մի հանգամանք, որ աշխարհի ցանկացած երկրի քրեական դատավարության օրենսգրքով այն մարդը, որը համագործակցում է քննության հետ, ով վերականգնում է հասրած վնասները, այդ ամեն ինչը դիտարկվում է որպես մեղմացուցիչ հանգամանք։ Դա նորություն չի, դա ամբողջ աշխարհում է տենց, այնպես չի, որ մենք կամայականորեն, բայց ես ուզում եմ ընդգծել, որ մենք ոչ մեկին, ես անձամբ ոչ մեկին ոչ ներել եմ, ոչ էլ մեղադրել եմ, որովհետև դրա իրավասությունը չունեմ։ Եթե նույնիսկ դրա քաղաքական հնարավորությունը ունեմ, բայց ես ինքս ինձ առաջին հերթին սահմանափակված եմ զգում օրենքով իմ ունեցած իրավունքներով և պարտականություններով։